Գրել ենք երկու հարց ենք ուզում, դե մնացածն արդեն մեր գործընկերներին չհաց կտան։ Երկու թեմա քննարկենք։ Մեկը այ Գյումրու ընտրություններից հələ մի 5-6 օր կա միջև այդ պայքարը սկսի նախընտրական, չէ՞։ 15-ից պետք է, բայց արդեն վիճակը այնտեղ թեժանում ու թեժանում է։ Ձեր կարծիքով այդ քննարկենք թե դա ոնց է հասնելու եւ ձեր կանխատեսումները։ Փորձեք, նենց գիտեք ոնց օբյեկտիվորեն, ես գիտեմ որ դուք եք մասնակցում, բայց փորձենք այդ հարցը դնենք մի կողմ, փորձենք օբյեկտիվորեն, Մենք մասնակցում ենք, բայց ես երբեք օբյեկտիվությունը չեմ կորցնում այդ հարցերում։ Գյումրիում սպասվում են շատ մրցակցային ընտրություններ, սա իհարկե մունիցիպալ ընտրություններ են, բայց առնվազն մի քանի գործոն այս ընտրությունները դարձրել են խիստ մրցակցային։ Առաջինը համարյա ամբողջ ներկայապնակը մասնակից է ընտրություններին, ներքաղաքական, ուղղակի կամ անուղղակի, միջնորդավորված կամ ոչ, մի խոսքով մի լայն սպեկտր մասնակցում է։ Երկրորդը, ինչքան էլ այս ընտրությունները մունիցիպալ լինեն, ժամանակագրության առումով դրանք նախորդում են 2026-ի խորհրդարանական ընտրություններին, գլխավոր ստուգատես են եւ ցանկացած քաղաքական ուժ, այդ թվում մերը, բացի Գյումրու խնդիրները սպասարկելուց կամ Գյումրու զարգացման օրակարգ ներկայացնելուց, փորձում ենք այնուամենայնիվ մեր ուժերը նաեւ չափել, մեր պոտենցիալը հասկանալ գլխավոր ստուգատեսից առաջ։ Եվ սա շատ բնական է, այլ պատճառ էլ կա, բացի քաղաքական ուժերից, Գյումրիի ազդեցիկ խմբերի ներկայացուցիչներ են մասնակից այս ընտրություններին, եւ այս ամեն ինչը մեծացնում է Գյումրու ընտրությունների մրցակցային բաղադրիչը, բայց ես ուզում եմ նաեւ հատուկ ընդգծել, որ որևէ տարբերակ չեմ տեսնում, որ ԿՊ-ն կարող է միայնակ կամ հնարավոր դաշինքով 50% գումարած մեկ քվե ապահովել, սա ես բացառում եմ, ընդհանրապես բացառում եմ, որ որևէ քաղաքական ուժ կարող է 50% գումարած մեկ ստանալ, բայց հետընտրական փուլում ԿՊ-ի մանևրելու հնարավորությունը, դաշնակիցներ փնտրելու հնարավորությունը շատ սահմանափակ է։ Բայց իմ կարծիքով կան դաշնակիցներ, լատենտ։ Տեսեք, չէ լատենտ չէ, բացահայտորեն 2, թե 9-ից 9 տեխնացուներ են գրանցված, ԿՊ-ից բացի եւս 2-ը գործում են իշխանության դաշտում, սա բացահայտորեն ասենք, լատենտ չի, լավ էլ բացահայտ է, ուրեմն մեկ այդ եվրո դաշինքն է, հայտնի ուժերի ձևավորմամբ Լևոն Բարսեղյանն էլ տեխնացուն է, այստեղ ես Լևոն Բարսեղյանի անձի դեմ ոչինչ չունեմ, ուղղակի պետքա ճիշտ հասկանանք, այս դաշինքի առանցքային կուսակցությունը, Հանրապետություն կուսակցությունը Երևանում ընդամենը տարի ու կես առաջ կոալիցիա է կազմել ԿՊ-ի հետ եւ օգնել է ԿՊ-ի իշխանության վերարտադրությանը կամ Տիգրան Ավինյանի քաղաքապետ ընտրվելուն։ Ահավասիկ հնարավոր չէ ԿՊ-ում Երևանում լինել ԿՊ-ի դաշնակիցը, Գյումրիում հանդես գալ ընդդիմադիր դիրքերից։ Նման բան չի կարող լինել եւ ես մեր ընտրողներին բացահայտ ասում եմ, ձայն տալ այդ եվրոքվեին նույնն է, թե ձայն տալ, ասենք ԿՊ-ին, որևէ տարբերություն չկա, որովհետեւ իրենք փորձելու են Երևանի մոդելը կիրառել Գյումրիում։ Մյուսը, որ իշխանության դաշտում է խաղում, անկախ նրանից ինչ կխոսի, այդ մեր երկիշ կա Արտյոմ Թումանյան, որը ուրեմն վերջին 2 ամսում է կերպարանափոխվել, բայց ուզում եմ բոլորին հիշեցնել, որ այս մարդը փետրվար ամսին, թե նոյեմբերի վերջին նույնիսկ, մասնակցում էր ԿՊ-ի այսպես կոչված պրայմերիզին, եւ միայն վերջի պահին նրա անունը դուրս բերեցին ցուցակից, եւ բացի այդ Արտյոմ Թումանյանը մի արարք է արել, ինչը ինձ ստիպում է 100%-ով պնդել, որ ինքը չի կարող ընդդիմադիր լինել, սա այն անձնավորությունն է, որի կեղծ ամբաստանության հիման վրա ձերբակալվել, կալանավորվել, ապա ի վերջո
քրեակատարողական հիմնարկներում բարոյական ճնշումներից հետո դատանում մահացել է Արմեն Գրիգորյանը ռեժիսոր։ Այսինքն չի կարող այս մարդը, որը նման բան է արել տարիներ առաջ, այսօր ընդդիմադիր դիրքերից հանդես գալ։ Հիմա ես կարծում եմ նույնիսկ Եվրոդաշինքի աջակցությամբ ԿՊ-ն չի կարող 50% գումարած մեկ հավաքել Գյումրիում, հետևաբար մնացած 6 ընդդիմադիր քաղաքական ուժերի համար հրաշալի միջավայր է ստեղծվել, քաղաքական կոնսենսուսով, կոնսոլիդացիայով հետընտրական փուլում ձևավորել այնպիսի դաշինք, որը կարող է A. կայուն զարգացում ապահովել Գյումրիի համար, B. թույլ չտալ ԿՊ-ի հաղթանակը Գյումրիում։ Սուրեն, ես սոցցանցերում կարդացի երեք չեմ սորը, որ Վարդան Ղուկասյանը, դոկ կուսակցության Վարդան Ղուկասյանը, որ հայտարարել է, իրը որտեղ է գտնում չգիտեմ, այնտեղից, որ իրանք չեն մասնակցել այդ ընտրության, դու ինֆորմացիա ունես դրա մասին։ Դե արդեն չեն մասնակցում, որովհետև ամսի 5-ին ավարտվել է առաջադրումների փուլը, 9 կուսակցություն են գրանցված, որոնց շարքում դոկ կուսակցությունը չկա, սա կապում եմ հայտնի իրադարձությունների հետ չառաջադրումը, բայց այո, չի առաջադրում, նաև հայեղափոխական դաշնակցության մասին զրույց կար, նրանք էլ չեն առաջադրվել, իսկ 9 կուսակցություն են առաջադրվել, կամ մեր պարագայում կուսակցություն են պնդում, որտև Գյումրիում վաղուց թիմ ունենք, մարդիկ կան, որ առաջադրվել են ուղղակի ինչ-որ կուսակցության հետ այդ պահին ինչ-որ համաձայնության գալով, բայց 9 քաղաքական ուժերի միջև է պայքարը, էլի եմ կրկնում, թեև այս մասնակիցների թիվը ավելի պակաս է, քան 2021 եւ 2016 թվի ընտրություններին է եղել, այնտեղ 10-11 է եղել, բայց ավելի մրցակցային են այս ընտրությունները, քան այն ընտրությունները, որոնք տեղի են ունեցել 5 կամ 4 կամ 10 տարի առաջ։ Իմիջիայլոց Նիկոլ Փաշինյանի հետ հայտնի ելույթ հենց նրա ապացույցն էր այդ Գյումրիում։ Այդ ելույթի մեջ եւ խուճապ կար, եւ ճնշումների դիմելու հորդոր ուերս կար, այսինքն հենց ընտրարշավի մեկնարկին Գյումրի գնալը եւ նման էսկալացիայի գնալը, եկեք մի բան ֆիքսենք, հա, չնայած լարվածությանը, ես շաբաթվա առնվազն կեսը Գյումրիում եմ, չնայած լարվածությանը, այս մրցակցությունը բավականին քաղաքակիրթ էր գնում եւ կրքերը թեժացրեց հենց Նիկոլ Փաշինյանը, կարծեմ կիրակի օրը Գյումրիում ունեցած այդ իր ելույթով։ Իսկ այդ լուրերը, որ հիմա դոսի են հավաքում մասնակիցների վրա, իրենց ձեռագիրն է դա, ինչ պիտի անեն, ճնշումները կան, սկսվել են, դա գիտեք վարչական բանը լատենտ ճնշումների մասին առայժմ խոսք, այսինքն փորձում են ընդդիմադիր բոլոր ճամբարների նկատմամբ ինչ-որ ճնշումներ բանեցնել, բայց ամենամեծ ճնշման ուղերձը հենց Փաշինյանի ելույթում էր, տեսեք նա ինչ է ասում, նա մի հատ տպավորություն ստեղծեց, իբր մի կողմում ԿՊ-ն է, մյուս կողմում Թալանը պաշտպանողների ցուցակներ են։ Հիմա ես հարց եմ տալիս, օրինակ դեմոկրատական այլընտրանքի ցուցակում, այդ ում ես տեսել Թալան պաշտպանողի, կամ ինչ խնդիր ունես ենթադրենք Ռուբեն Մխիթարյանի հետ, այդ որտեղ ես տեսել Թալան։ Լևոն Բարսեղյանն գրեի, ինչ ես խաղ։ Թեկուզ ես հարցում Լևոն Բարսեղյանի հետ համաձայնում, այսինքն ոնց կարելի է համահարթեցնել, ամեն ինչը տանել, փորձում է 2021-ի մոդելը կիրառել, սև սպիտակի, այս անգամ դա չի անցնելու։ Մյուս կողմից, այդ ցուցակում թալանչիներ կային, 7 տարի վարչապետ ես, ով էր ձեռդ բռնում։ Այդ թալանչիներին պատժեիր, ազատազրկեիր կամ այնպիսի իրավաքաղաքական ստատուս քվո ձևավորեիր երկրում, որպեսզի այդ մարդիկ չկարողանային իր բառերով ասել, թփրտան։ Կամ էլ նոյեմբերի 9-ից դու էր դառը բունկերի բնակիչ, հիմա ինչ-որ մարկանց պատվալի կռիս ես անվանում։ Այս երկրում եթե մեկը կա, որ պարբերաբար բունկեր է մտնում, բունկերից մեծախոսում է, դու ես։
Բանը, էլի եմ կրկնում, խնդիր կար, ինչ ես 7 տարի իշոր մարդկանց մասին անդադ խոսում, այդ մարդկանց որևէ բան էլ չես անում, այդ ապօրինի գույքով եւ մյուս բաներով։ Գալիս է ուրեմն ընտրությունների փուլը, փորձում է այդ մարդկանց դեմոնիզացնել, թե համապետական մակարդակով, թե ուրեմն տեղական մակարդակով, որպեսզի իր այսպես կոչված ճակերտավոր հրեշտակային դեմքը ցույց տա։ Սա լրիվ կեղծ նարատիվ է, մեկ, երկրորդը, այդ համահարթեցումը։ Ես ուզում եմ մեր հասարակությանը, նաև գյումրեցիներին ասել, ձեր վարչապետը ստախոս է, որովհետև համահարթեցում չի կարող լինել, այսինքն ինքը մյուս բոլոր ուտկուսակցներին համահարթեցրել է, համարում է թալանչիների, չգիտեմ, ինչի շահերի ներկայացուցիչներ։ Եվ վերջապես երրորդը, ես կարող եմ Փաշինյանի ելույթից հասկանալ, որ նա լատենտ կամ լավ էլ ուղղակի ցույցում տվեց իրավապահ մարմիններին, մնացած ընդդիմադիր կուսակցությունների դեմ նախընտրական արշավում ակտիվ կամպանիա ծավալել, որտեղ չգիտես ինչու, հիմա մենք փաստեր չենք հրապարակի, չգիտես ինչու, նրա ելույթից հետո տարբեր ընդդիմադիր տեխնացուների նկատմամբ ճնշումները ուժգնացել են, կամ նրանց հետ փոխկապակցված մարդկանց։ Հասկանում եք, Նիկոլ Փաշինյանը նման անպատասխանատու ելույթ ունենալու փոխարեն պիտի հստակ մի բան հասկանա, ինքը կանգնած է շատ կոշտ երկընտրանքի առաջ։ Ընդ որում այդ երկընտրանքը մենք չենք ստեղծել իր համար։ Նա ստեղծել է ինքը իր ապիկար քաղաքականության, ինչի հետևանքով տեղի է ունեցել վարկանիշի գահավիժում, որն է երկընտրանքը։ Նա կամ հրաժարվում է հեղափոխության վերջին բրենդից, ճիշտ է շատ օրինական ընտրություններ, եւ հաշտվում է այն փաստի հետ, որ Գյումրիի տեղական ընտրություններից սկսվում է իշխանության անցնցում փոխանցման կամ հանձնման գործընթացը, կամ գնում է տոտալ կեղծիքների, անկանխատեսելի հետևանքներով, որովհետև գաղտնիք չի, որ մեր հասարակությունը երրորդ հանրապետության պատմությունից մենք դա գիտենք, հատկապես գայունա կեղծված ընտրությունների նկատմամբ։ Հիշում եք, չէ՞, հետընտրական բազմաթիվ գործընթացներ։ Բայց սա է իր դիլեման, ես էլի եմ կրկնում, ԿՊ-ն Գյումրիում միայնակ կամ Երևանի մոդելով իշխանությանը տիրանալու հնարավորություն չունի։ Մի բան էլ ես ավելացնեմ, հատուկ ուզում եմ շեշտել, որ բացառությամբ 2018 թվականի դեկտեմբերի ազգային ժողովի արտահերթ ընտրությունների 2018-ից հետո, ասում եմ բացառությամբ այդ մեկ ընտրության, ԿՊ-ն համապետական եւ թիմ ընտրություններում Գյումրիում պարտություն է կրել։ Այսինքն կա նաեւ պատմական որոշակի օրինաչափություն։ Բացի կուսակցական այդ կուսակցություններից, որոնք մասնակցում են, եկեք ընդունենք մի փաստ, որ այդ գյումրեցիների հետ միջև դեռ խոսում ես, այնտեղ կան, այսպես ասած, հեղինակություններ, հա, ասենք թե հեղինակություն хорош նախկին քաղաքապետերը, որոնք ունեն այնտեղ ազդեցություն, հա, ինձ ասում են, մի 2 տարի առաջվա խոսակցություն եմ ասում, մի տարվա, ասում են, դե քաղաքը երկու մասի է կիսված, մեկը այս Վարդան Ղուկասյանի կողմն է, մյուսը Բալասանյանի կողմն է, միջև այս ամեն ինչն է խոսում։ Հիմա այդ մարդիկ էլ կան, այդ ֆակտորը կա, չէ՞, նենց։ Տեսեք, դե Բալասանյանը եւ նրա թիմը կարծես թե որևէ կերպ չկան ընտրություններում, հասկանալի պատճառներով։ Վարդան Ղուկասյանը, այո, մասնակցում է, հարգանքով ենք վերաբերում նրան, նա մեր մրցակիցներից մեկն է, բայց ուզում եմ հատուկ շեշտել, որ ընդդիմադիր դաշտում է գործում։ Այո, այս ընտրությունների ազդեցիկ գործոններից մեկը Վարդան Ղուկասյանն է, բայց ես ուզում եմ շեշտել, որ ընտրություններում ազդեցիկ գործոն եմ համարում թե մեր կուսակցությանը, թե Մարտուն Գրիգորյանին, թե պրոդյուսեր Ռուբեն Մխիթարյանին, այսինքն այս ընտրությունները առանձնանում են նրանով, որ առնվազն 5-6 լավ խաղացող կան, որոնք ընտրություններին մրցակցություն եւ որոշակի ինտրիգ են
հաղորդում եւ որևէ մեկը մի կանխատեսում ընդամենը, երկու կանխատեսում վստահ ես կարող եմ անել։ Առաջին, որևէ մեկը 50% գումարած մեկ չի ստանալու եւ երկրորդ ԿՊ-ն չի կարող ստանալ մեծամասնություն։ Այսինքն չի կարող օրինական ընտրությունների պարագայում քաղաքային իշխանություն ձևավորել։ Այս երկու կանխատեսումը անում եմ, այնպես որ լավ կլինի, որ Նիկոլ Փաշինյանը ոնց են ասում, մեր սարիգը, հա, մեր սարիգի համար նոր գործ մտածի, միջալոց ասեմ այնքան էլ իրանց սարիգը չի, այդ իրանց սարիգը վախտին ՀՀԿ-ի սարիգն ա եղել, հետո Լուսավոր Հայաստանի սարիգն ա եղել, ավելի շուտ այդ մեր սարիգը քաղաքական օժիտ է, որը սենց հանրապետականից լուսավորին, լուսավորից ԿՊ-ին է փոխանցվել, Անց որ այդ մեր սարիգ, որ այդքան ասում են, այդ իրենց լավ ուրիշ չի խոսում, կադրային այնքան աղքատ բազա ունեն, որ վերցրել են, ով չգիտի, որ հիմա հերքի դատի տա, չտա, որ ՀՀԿ-ն հրապարակել էր իր անդամատոմսը, թե դիմում է չեմ հիշում, հերքի, չհերքի, այդ թղթի դեմ կռիվ տա, պատերազման ինչանի, ամբողջ Գյումրին գիտի, որ ինքը միջև հեղափոխությունը հանրապետական շրջանակների հետ համագործակցել է։ Հասկանում եք, հերցս համատեքստում եմ ասում։ Ուրեմն գալիս է Նիկոլ Փաշինյանը, շոր առնետներից է խոսում ընդդիմությանը վերագրելով։ Հələ մի հատ քո կողքերը նայի, քո տեխնացուներին նայի, փախածներից է խոսում։ Ամբողջ ցուցակը թափ տանք նախկին կուսակցությունից փախած մարդիկ են։ Այսինքն այս բանը դրա համար ես մի քիչ մտածում եմ Նիկոլ Փաշինյանը մի բան որ կորցրել է այդ adekvatությունն է։ Անցնենք երկրորդ հարցին, որ մենք անոնսենք արել, դա այս խառը ժամանակներ են, այս բարդ ժամանակներ են, մենք էլ այդ մեր երկրորդ ու երրորդ նախագահների թիմերի փոխհրաձգությունը։ Հիմա մեր դարձը քիչ էր, հիմա մեկ էլ էս, ինչա բերելու դա հենց Ես ընդամենը գիտեք, որ ես այդ վեճին չեմ միջամտել, հրապարակավ, գիտեք նաև, որ ես ակնհայտ քաղաքական առումով խնդիրներ եմ ունեցել երկրորդ նախագահի կառավարման ընթացքում, դա էլ գիտեք, թեև չեմ էլ թաքցնում, շատ ավելի լոյալ վերաբերմունք եմ ունեցել երրորդ նախագահի նկատմամբ, այսինքն այս արձանագրումները անում եմ, բայց ես մի հորդոր կհղեի երկրորդ եւ երրորդ նախագահներին, սանձել իրենց կողմնակիցներին եւ թույլ չտալ այս բևեռացումը, այդ հակադրությունը երկրին ունդիմությանը ոչինչ չի տալիս։ Ավելին ասեմ, շատ մեծ վտանգ կա եւ արդեն մի քանի օր առաջ այդ վտանգը տեսանելիորեն երևաց, որ Նիկոլ Փաշինյանը փորձելու է այս հակադրության մոդերատոր դառնել։ Հիշում եք, չէ՞, ստատուսներով ոնց էր միջամտում այդ հակադրությանը, կարևոր չի իշկել բովանդակային առումով ինչպես է միջամտում, թարապես պետքա թույլ չտալ միջամտության այդ դաշտը։ Ես անդիմադիր հարգելի գործընկերներին խորհուրդ կտամ կհորդորեմ ով բերեց Նիկոլ Փաշինյանին հարցի փոխարեն կենտրոնանալ ինչպես հեռացնել Նիկոլ Փաշինյանին բանաձևի վրա։ Ես ավելի շատ չեմ ուզում այդ վեճին միջամտեմ, շոր սուբյեկտիվ կարծիքներ հայտնեմ։ Ես երբեք չեմ թաքցրել, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության շարքերում ունեմ ընկերներ։ Սրանով հանդերձ ես չեմ միջամտում այս վեճին, այն հույսով, որ երկրորդ եւ երրորդ նախագահները ի վերջո կսանձեն իրենց կողմնակիցների այդ անտագոնիստական տրամադրությունները։ Եղից հարց կա, թե ես հարցեր ես տամ։ Լավ, ես պոստը արդեն ոչ թե ես թեմայով ուզում հարց տա Սուրենալ, ես նայում եմ, արդեն մի քիչ արտաքին ես քաղաքականությունը, որ մենք տեսնում ենք ուրագնում, ու տեսնում ենք, որ նույն հարևան Պարսկաստանի ղեկավարների հայտարարությունները հակա, ոչ թե հակա, այլ իրանք այս չոր դրել են ամերիկացիները, ես որ կարծացի, որ մենք չենք ձեզ հետ քննարկելու ու չենք
համաձայնության գալու մոտավորապես դա իրանց ասածը, հա, այսօր Պեզեշկյանն է խոսածը։ Վերջը դե մեր հարևանն է, ամերիկացիներն ասում են երկրորդ վարիանտը ասում է պատերազմ սկսելն է։ Դուք ինչ եք մտածում, այդ զարգացումն էստեղ մեր հարևանների հետ ինչ է լինելու։ Դուք շատ գլոբալ հարց եք տալիս, որին պատասխանելու համար մի քիչ հեռուս պիտի գանք, երբ որ Սպիտակ տուն վերադարձավ պարոն Դոնալդ Թրամփը, իր քաղաքականության կամ նախընտրական խոստումների մեջ կան եւ հուսադրող եւ մտահոգիչ ասպեկտներ։ Հուսադրողի ականատեսը հիմա լինում ենք ռուս-ամերիկյան բանակցություններում, նաև ուկրաինա-ամերիկյան բանակցությունները առանձին կան, հենց երեկ են տեղի ունեցել Դոհայում, հիմա Ուկրաինայում խաղաղության հաստատման թույլ շանսեր կան, չնայած ես շատ անկեղծ մի նկատառում հայտնեմ, հրադադարի պարամետրերի վերաբերյալ էապես տարբեր են առայժմ մնում Սպիտակ տան եւ Կրեմլի մոտեցումները, որովհետև խաղաղությունը կամ հրադադարը իրենք մեխանիկական ակտ չեն, իրանք գործընթաց են, որ ունեն կոնկրետ պարամետրեր, օրինակ ռուսները հակված են պատճառահետևանքային ամբողջ կապով հակամարտության համապարփակ լուծմանը, այսինքն որպեսզի այս պատերազմի ծնող պատճառները օրինակ վերացնելու հստակ երաշխիքներ ստանան, իսկ որնա ծնող պատճառը ես ձեր տաղավարում ասել եմ մինչև Թրամփի Սպիտակ տուն վերադառնալը, իմիջիալոց, եթե ես պուտինիստ եմ, Թրամփ ինձանից պուտինիստ, հա, այդ պարագայում, դե ես ձեր տաղավարում եմ ասել, որ ուկրաինական պատերազմը հետևանք էր ՆԱՏՕ-ի էքսպանսիայի քաղաքականության։ Հիմա այդ մասին բացահայտ խոսում է նաև պարոն Թրամփը, Հեքսեթը Պենտագոնի նոր ղեկավարը ավելի կոնկրետ բաներ ասում եւ այլն, բայց հիմա թողենք սա։ Հիմա եթե ուկրաինական պատերազմի հարցում այնուամենայնիվ շուտ աղոտ հույսեր կան, որ մենք կարող ենք ռազմական գործողությունների դադարի հետ գործ ունենալ, դա մեզ համար շատ կարևոր է, երկու պատճառով։ Նախ Ռուսաստանի զբաղվածությունը կթեթևանա եւ նա հարավային Կովկասով զբաղվելու ավելի մեծ հնարավորություն կունենա եւ երկրորդը Հայաստանը ստիպված չի լինի ընտրություն կատարել Արևմուտք Ռուսաստան այս երկընտրանքում, հա, սա շատ կարևոր է, բայց Իրանի շուրջ մտահոգիչ զարգացումներ կան։ Թրամփը Իրանի հարցում բավականին հակասական մոտեցում ունի։ Մի կողմից նա հստակ խաղաղության օրակարգի կողմնակից է եւ եկել է պատերազմներին վերջ տալու խոստումով, մյուս կողմից մենք գիտենք, որ նա ամենաիսրայելամետ գործիչներից մեկն է, իսկ Իսրայելը ամեն ինչ անում է, որ Իրանի հետ մեծ պատերազմ բորբոքվի, որին մասնակից կլինի նաև Միացյալ Նահանգները։ Մի կողմից նա Իրան Իսլամական Հանրապետությանը բանակցելու կոչ է անում, մյուս կողմից դա անում է առավելագույն ճնշման մարտավարությամբ, դա քաղաքագիտական տերմին է եւ Արաքչին օրինակ Իրանի արտգործնախարարը շատ բացահայտ դրա մասին ակնարկեց մի քանի օր առաջ, այսօր էլ այո Պեզեշկյանը նախագահ։ Հիմա մենք տեղյակ ենք նաև եւ ռուսները դա չեն հերքել, որ Թրամփը դիմել է նախագահ Պուտինին միջնորդ լինելու համար Իրան Միացյալ Նահանգներ բանակցություններում, հուսանք, որ ամեն ինչ գնա դիվանագիտական հանգուցալուծման, որտեղ եթե հանկարծ իրանական կամպանիա սկսվի կամ Իրանի շուրջ լարվածությունը մեծանա, առանց շաբազանցության եմ ասում, դա կատաստրոֆիկ հետևանքներ է ունենալու Հայաստանի համար։ Դրա համար Ալիևը այս սպասման քաղաքականությունը որտե գրել, նա հենց այդ հաշվարկներն ունի, որ Իրանի շուրջ եթե պատերազմ սկսվի, Ադրբեջանը ավտոմատ վերածվում է Արևմուտքի եւ Իսրայելի գլխավոր պլազդարմի, իսկ դրա համար նա գին է ուզելու նույն Արևմուտքից ու Իսրայելից, իսկ այդ գինը վճարելու է Հայաստանը։ Շատ Հայաստանը, Իրանը, մյուսները, մեր մասին էի խոսում, որ ասեցի Հայաստանը, եւ ընդհանրապես ես ուզում եմ մեր հերոստատիտողը մի շատ կարևոր հանգամանք ֆիքսի 44 օրյա պատերազմում ադրբեջանական հաղթանակի հիմնական ճարտարապետը հենց Իսրայելն է։ Սա ես ուզում եմ, որ մենք հստակ
ֆիքսենք։ Ուրեմն ձեր հարցին, եթե կարճ ամփոփեմ պատասխանը, հույս ունենանք, որ Իրանի շուրջ գործընթացները խաղաղ հանգուցալուծում կստանան, բայց կա նաև ցավոք սրտի մեծ էսկալացիայի կամ տարածաշրջանային մեծ հրդեհի վտանգը։ Պարոն Սուրենյանց հարցս վերաբերվում է Բաքվի բանտերում ապօրինի պահվող մեր պատանդներին եւ գերիներին, այսօր Եվրոպայի խորհրդարանի լիագումար նիստում հարցը պետք է քննարկվի, դուք ինչ ակնկալիքներ ունեք եւ մեզ մոտ դիվանագիտությամբ, մասնավորապես խորհրդարանական դիվանագիտությամբ, ինչ է պետք անել, որպեսզի Եվրոպայի խորհրդարանում այդ հարցը օրակարգում պահվի։ Գիտեք, որ Ես ավելացնեմ, այսօր ես չեմ հասցրել ես կարդալ, թե չէ, ես գալուց ստեղ կարդացի, որ Ամերիկայի քրիստոնյա լիդերները, դրանք ով են չգիտեմ, մեծ կազմակերպությունը քրիստոնյա, դիմել են Տրամփին, ասել են, որ դու խոսք ես տալի նախընտրականը, որ ասում էր 120,000 քրիստոնյա կսորեցին Ղարաբաղից, հիմա 24 քրիստոնյա դատում են Բաքվում, 23-ը հայ են, մեկն էլ ադրբեջանցի է, որ քրիստոնեություն է ընդունել, դրանց հալածում են, ինչ ես անելու, որ դրանց օգնես։ Այդ թեման է։ Շնորհակալություն հարցի համար, ուրեմն շատ կարևոր է եւ Եվրախորհրդանում այդ հարցի քննարկումը, եւ շատ կարևոր է նաեւ մի հատ Ամերիկայի քրիստոնյա առաջնորդների ուղերձ, քրիստոնյա առաջնորդները Տրամփին նախընտրական արշավում աջակցած ամենազդեցիկ խմբերից մեկն էր։ Հիմա բայց եկեք նաեւ իրատես լինենք։ Հարցը, եթե հայկական օրակարգի առաջնահերթություն չէ, միջազգային շատ ուժեղ ճնշում Բաքվի նկատմամբ մի ակնկալեք։ Իհարկե վերջին օրերին Ռուբեն Վարդանյանի վիճակի հետ կապված մեր հասարակության մեջ ցասում եղավ եւ ԱԳՆ-ն մի երկու կիսատ պռատ հայտարարություն արեց, նաեւ նկատելի էր Արարատ Միրզոյանի ելույթը, բայց դրան զուգահեռ շատ երկիմաստ հայտարարություններով հանդես եկան Ալեն Սիմոնյանը, հիշում եք, եթե ես գերի լինեմ, գտնվեմ ինքնաթիռում, խփեք այդ ինքնաթիռը եւ այլն, Նիկոլ Փաշինյանն էլ ամբիոնից ասում էր ինքը չի կարող պետական քաղաքականությունը ստորադասել մեկ մարդու շահին, այդ նույն Նիկոլ Փաշինյանն էր ասում, որ 2024 թվականի օգոստոսի 31-ի ասուլիսում որոշեց այնուամենայնիվ մեկ անձի հեգնել կամ կծել Ռուբեն Վարդանյանի այդ դրվագը երևի հիշում եք։ Հիմա ես չեմ տեսնում, որ այս հարցը հայկական օրակարգի առաջնահերթություն է։ Այս պարագայում չի կարելի սպասել միջազգային այնպիսի ճնշման, որը Բաքվի վրա ազդեցիկ լինի։ Ցավալի բան եմ ասում։ Հետո այս ձեր նշած ինստիտուտները, օրինակ Եվրախորհրդարանը։ Հիմա ես կարող եմ հիշել անցած 2-3 տարում, քանի Ադրբեջանի դատապարտող հայտարարություն են ընդունել։ Այդ պարլամենտական ինստիտուտներին թույլ է տրված ազատություն, իհարկե դա էլ է շատ կարևոր։ Իրանք այնուամենայնիվ միջազգային համատեքստ են ձևավորում, հանրային կարծիք են ձևավորում։ Ցավոք սրտի Եվրախորհրդարանի բանաձևերը հայտարարությունները հետո չեն դառնում Եվրամիության գործադիր մարմինների քաղաքականության առանցք։ Եվ ես քիչ հավանական եմ համարում, որ այս դիրքորոշումները Բաքվի վրա կազդեն, եթե պաշտոնական Երևանը շատ կտրուկ հայկական օրակարգի առանցքային հարց չդարձնի Ռուբեն Վարդանյանի մյուս ռազմագերիների հարցը, որտեղ ես 20 քանիսն են որևէ մեկին չեմ տարանջատում, որևէ մեկին, անկախ նրանցից ում հանդեպ ինչ վերաբերմունք եմ ունեցել, մենք բոլորս պարտավոր ենք Ռուբեն Վարդանյան լինել, Արայիկ Հարությունյան լինել, Բակո Սահակյան լինել, Արկադի Ղուկասյան, բոլորի անունները չտվեմ, բայց 23-24 մարդու անուն անշուշտ կարելի է տալ, կամ մյուս մեր եղբայրների, որ մնում են այնտեղ։ Պարոն Սուրենյանց, հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի ելույթը Գյումրիում կիրակի օրը եւ ձեր նշած այն կարծիքը, որ 50+ դժվար թե հաղթահարի, դուք այս դեպքում կանխատեսում եք, որ Գյումրիում կարող է կրկնվել Վանաձորի սցենարը։ Այո, կանխատեսում եմ։ Գյումրիում կարող է գտնվել, ասացի Նիկոլ Փաշինյանը երկընտրանքի առաջ է կանգնած, կամ
կազմակերպում է ցիվիլ ընտրություններ եւ սկսվում է Գյումրիի պարտությունով, մի ԿՊ-ի պարտությունով, մի հատ կարևոր գործընթաց, որը ի վերջո բերելու է իշխանության փոփոխության է հենց էլեկտորալ ճանապարհով, հաջորդ տարվա խորհրդարանական ընտրությունների, կամ նա գնում է տոտալ կեղծիքների ու ճնշումների ճանապարհով։ Այդ ձեր ասած Վանաձորի սցենարներից մեկն է։ Նա կարող է այլ բանել անել։ Կարող է վարչական ռեսուրսի գրեիք չարաշահման գնալ ուղեկցված բռնություններով։ Դա կարող է դա էլ անել։ Կարող է թեկնածուներին թիրախավորել։ Հիմա արդեն ուղղակի ժամանակը չի, կգա օրը դրա մասին էլ կասենք, տարբեր թեկնածուների նկատմամբ պրեսինգ ու ճնշումներ կան, թիմերի, առայժմ թեկնածուների չէ։ Այո, այդ իր ելույթը, որ սրանք թարանչիներին են ներկայացնում, ու ինքը մի կուսակցության անուն չտվեց, երկուսի անուն չտվեց, հետևաբար դա մյուս 8-ին կարող է վերաբերվել, հա, իմ կարծիքով ուղիղ հրահանգեր իրավապահ մարմիններին, քննչական մարմիններին ռեպրեսիվ մեթոդներ կիրառել ընդդիմադիր բոլոր թեկնածուների դեմ։ Իհարկե վտանգը կա, բայց ես մի բան ասեմ։ Նիկոլ Փաշինյանի որպես երկրի ղեկավար եւ ԿՊ կուսակցության կամ ճիշտ բառը այդ կուսակցության համար ԹԿՊ կուսակցության, չէ, Ալեն Սիմոնյանի հերոսությունից հետո դա կոչվում է թքողների քաղաքացիական պայմանագիր, այդ կուսակցության եւ նրա առաջնորդի համար մի բան զգուշացնեմ։ Եթե Նիկոլ Փաշինյանը գնա ռեպրեսիվ բացահայտ մեթոդների, որովհետև նույնիսկ Մամիկոն Ասլանյանի նախադեպը կրկնելով նա Գյումրիում չի կարող պրոցես փոխել, դա էլ ասեմ ձեզ։ Բայց եթե գնա ռեպրեսիվ մեթոդներով Նիկոլ Փաշինյանը, ինքը հեղափոխական իրավիճակ է ստանալու, ու ոչ միայն Գյումրիում։ Խորհուրդ կտամ, չգնա այդ ճանապարհով։ Ինքը արդեն իր ելույթով անհարկի կրքեր է բորբոքել Գյումրիում։ Ասում եմ մարդիկ մրցակցության մեջ էին, բայց շատ հանգիստ իրար հետ շփվում էին։ Եկավ, էսկալացրեց, մի հատ էլ թեզ ասես, չէ, ասում է մենք ինքնիշխանություն բերող ուժ ենք, այս կորուստներով անցել ենք, որ նվաճենք մեր ինքնիշխանությունը։ Հիմա հարց եմ տալի։ Գյումրին ինչ կապ ունի դրա հետ։ Ինչ ինքնիշխանություն, հայրենիքի գողը ոնց կարող է ինքնիշխանության մասին խոսա։ Կամ այդ հատիկ հետ են բերում, տղայես գնա ռազմագերիներին հետ բեր։ Տղայես գնա ռազմագերիներին հետ բեր։ Հետ չեն գելես բանը, ամեն ընտրությունից առաջ բանը Քոչարյան ու Սերժ Սարգսյանը հիշում, կամ էլ տեղական մակարդակով Վարդան մյուսներին է հիշում։ Գնա ռազմագերիներին բեր։ Իսկ եթե այդ մարդիկ հանցագործներ էին, ինչու ոչինչ չի կատարվում, մեկ էլ ընտրությունից առաջ իրանց դեմոնիզացնում ես։ Ամեն իր հարցազրույցով եւ հայտարարությամբ Նիկոլ Փաշինյանը փակում է իշխանությունից քաղաքակիրթ հեռանալու իր հնարավորությունը։ Այս մարդը ոչնչացնում է ներազգային դիալոգի կամ ընտրության ճանապարհով հեռանալու հնարավորությունը։ Այդ շատ վատ նախադեպ է ստեղծում, շատ վատ։ Որտեւ ակնհայտորեն, եթե սոցիոլոգիական որակյալ հարցում անցկացնեն, կպարզվի, որ ակնհայտորեն Չալոն ու Ախուրյանցի անուն այլևս իրեն չեն ուզում կողմ քվեարկեն։ Չալոն վաղուց ելույթ չի ունեցել, Ախուրյանցի անուն էլ պետական ճնշման տակ պատկերացրեք այնքան ողբերգական վիճակում են հայտնվել։ Այդ խեղճկինը հարցազրույցա տալի իր հիասթափությունն հայտնում։ Ուրեմն պետական ամբողջ ռեսուրսով երևի այդ կնոջ վրա հարձակվում են, հաջորդ օրը հերքում է տալի։ Ոնց որ մի պատասխանատու պաշտոնյա էր, մի բան էր ասել, որ չհերկվեր, էս է իր վիճակը։ Ես այդ կնոջ դեմ ոչինչ չունեմ, էլի, ուղղակի ինքը հավաքական կերպար է դարձել։ Բայց ասում եմ, իր ամենահավատարիմ ընտրողից խաբար չկա, Չալոյից։
ինքը զրկվել է նույնիսկ այդ երկու շատ կարևոր ընտրողների քվեներից։ Միայն ուժային ռեսուրսի վրա է իր հույսը եւ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եթե Գյումրիում էսկալացիա լինի, դրա միակ պատասխանատու Նիկոլ Փաշինյանն է։ Ոնց որ թե վերջ քննարկեցինք, այլ հարցեր չկան։ Հուսով ենք, որ ամեն ինչ լավ կլինի, ամենայն դեպս մենք պատրաստ ենք խաղաղ մրցակցային ընտրությունների, հատուկ ուզում եմ շեշտել, որ ընդդիմադիր որևէ ուժ առճակատման չի ձգտում, որտեղ բոլորս չնայած մեր ունեցած տարաձայնություններին, վստահ ենք, որ քաղաքակիրթ ընտրությունների պարագայում ԿՊ-ն չի հաղթելու եւ ընդդիմադիր ինչ-որ կոալիցիա է ձևավորվելու Գյումրին ղեկավարելու համար։ ստեսություն ձեզ, հաջողություն։ Ստեսություն։